Սուր շնչառական հիվանդությունների հիմնական պատճառները դրանք վիրուսներն են։ Գոյություն ունեն առավել տարածված վիրուսներ, որոնք առաջացնում են շնչառական վարակ։ Դրանցից են գրիպի վիրուսը, պարագրիպի վիրուսը, ռինովիրուսը, ռեսպիրատոր սինցիտիալ վարակը, ադենովիրուսային վարակը եւ իհարկե COVID-19։ Գրիպի ժամանակ բնորոշ ախտանիշներն են բարձր ջերմություն, գլխացավեր, մկանացավեր եւ ցավ ակնագնդերում։ COVID-19-ի ժամանակ կարող ենք ունենալ անախտանիշ ընթացքից մինչև անգամ ծանր թոքաբորբերի զարգացում։ Ադենովիրուսային վարակի ժամանակ մենք կարող ենք ունենալ լիմֆատիկ համակարգի, աչքերի, աղեստամոքսային համակարգի ախտահարում, շնչառական համակարգի ախտահարման հետ միասին։ Ռինովիրուսային վարակի ժամանակ, օրինակ, ախտահարվում է հիմնականում քթի լորձաթաղանթը եւ չենք ունենում շատ բարձր ջերմություն, հիմնական ախտանիշը լինում է քթահոսությունը։ Իսկ ռեսպիրատոր սինցիտիալ վարակի դեպքում առավել ռիսկի խումբ են երեխաները, որոնց մոտ կարող է առաջանալ ստորին շնչուղիների ախտահարում, առավելապես ծանր թոքաբորբերի եւ շնչառական անբավարարության զարգացում։ Սուր շնչառական վարակ առաջացնող վիրուսներից է նաև պարագրիպը։ Պարագրիպին բնորոշ է հիմնականում վերին շնչառական ուղիների, հատկապես կոկորդի ախտահարումը, եւ հիմնական ախտանիշը դիտվում է որպես հաչոցանման հաս։